Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Փոքր եւ միջին ձեռնարկատիրությունը Հայաստանի տնտեսական համակարգի կայունության եւ զարգացման հիմնական երաշխավորն է։ Նախընտրական քարոզարշավի շրջանակում Գագիկ Ծառուկյանը հանդիպել է ՓՄՁ ներկայացուցիչների հետ։ Տնտեսական քննություն ՓՄՁ-ն վաղը խորագրով քննարկմանը Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը ներկայացրել է կուսակցության տնտեսական ծրագրերի փոքր եւ միջին բիզնեսին վերաբերող ծրագրային դրույթները։ Այս փոքր ու միջին բիզնեսը, որ հենց ես նույն այդ ճանապարհով եմ անցել։ Ես իմ վրա դա զգացել եմ։ Այսօր ցանկացած երկրում փոքր ու միջին բիզնեսը դա պետության ողնաշարն է։ Փոքր ու միջին բիզնեսին պետք է արտոնություն տան, հնարավորություն տան, պայմաններ ստեղծեն։ Օրենքներն ու կարգերը այնպես է, որ այս ծիլերը միանգամից տեղում չորանում են։ Խոշորները միշտ փոքրերին ուտում են։ Այլ հակառակը պետք է հնարավորություն ու պայման լինի եւ պետություն աջակցի փոքրին եւ իհարկե խոշորները աջակցեն։ Պետք է մոտեցումը ճիշտ լինի, արդարացի լինի, ասում եմ ես այդ նույն ճանապարհը, որ իմ համար երազանք էր եղել 3000 ռուբլին, որ կարողանայի ես գործը սկսեի պարտքով վերցնելով ու աշխատելով, կազմակերպելով 3000-ը դառավ 100,000, 100,000-ը նորից դրեցինք 4 հատ, բացեցի սնկի աճեցման ջերմոցային բաններ, դրանից արդեն ասենք կալկոտկայի օղու կոշիկի արտադրություն, դրանից հետո արդեն գորզաներ վերցեցինք։ Առաջարկ Հայաստանին ծրագիրը ՓՄՁ ոլորտի համար առաջարկում է հարկային եւ արմատական արտոնություններ եւ վարկային բեռի կտրուկ թեթևացում։ Գագիկ Ծառուկյանի խոսքով սկսնակ ձեռներեցների համար պետք է բարենպաստ պայմաններ ստեղծվեն, որպեսզի առաջին իսկ տարում բիզնեսը չփակվի։ Իր օրինակով ու գործունեությամբ է ներկայացնում, որ միշտ կանգնած է եղել ձեռներեցների կողքին։ Ես որ առիջ մոլի փոքր ու միջին բիզնեսը շուկա կազմակերպել էի, ես ասենք փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչ լինելով հասկացել եմ։ Ես իրենց մեկ տարի ժամանակ ասեմ սա թույլ եմ տալի անվճար, վարկ չվճարեք։ Մեկ տարի ձեր համար կայացեք, մինչև շուկա ձեռք բերեք, կարողանաք ձեր վարկերը, պարտքերը, թեթևակի հոգսերը հոգաք։ Մեկ տարի աշխատելուց հետո մարդիկ դիմել են ասելով՝ պարոն Ծառուկյան, որ մենք լավ ենք զգում, թեթևացի հոգսերս թեթևացել է, կլինի մեկ տարի էլ երկարացնենք։ Ասեմ 2 տարի էլ երկարացրեք։ Գնացեք, դες լավ զգացեք։ Հայաստանի տնտեսական վերածնունդը հնարավոր է մեգանախագծերի եւ զբոսաշրջության զարգացման ճանապարհով։ Սա այն առանցքն է, որի շուրջ Գագիկ Ծառուկյանը կառուցում է երկրի տնտեսական առաջընթացի իր տեսլականը։ Այսօր մեր երկրում անհրաժեշտ է 2-3 խոշոր ներդրումային ծրագիր։ Ամենակարևորը պետք է տուրիզմը զարգանա։ Ոսկու հանք չունեք, բրլանտի չունեք, բայց իրական ոսկին դուք չեք օգտագործում, տուրիզմը զարգացրեք։ Մտածել եմ, որ Հիսուսի արձանը կառուցեմ, գոնե իմ աշխարհի հայությունը, ես նույնպես, որ ասենք մենք աշխարհի առաջի քրիստոնյա ազգ ենք, գոնե այդ մի բան ասենք։ Ու այսօր Աստծու կամոք այնքան հաջող ստացվում է, որ ամբողջ աշխարհը դրանից է խոսում, ամբողջ աշխարհը ուզում է գա։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն առաջարկում է տարեկան մինչև 60 միլիոն դրամ շրջանառություն ունեցող միկրոբիզնեսի ներկայացուցիչներին ազատել շրջանառության հարկից, իսկ 60-ից մինչև 180 միլիոն դրամ շրջանառություն ունեցող փոքր բիզնեսի համար շրջհարկը սահմանել 1%։ Մեր Բարգավաճ Հայաստանի ծրագրի հիմնական լեյտմոտիվը մոդելի փոփոխությունն է երկրում։ Այսօր դուք գիտեք, որ մեր երկրում սպառում հնահարաբերակցությունը հասնում է 90%-ի, 88%-ը։ Այսինքն խնայելու բան չկա։ Հատկապես այդ չեն կարող խնայել, որ հետո դառնա ինվեստիցիա։ Մենք ասում ենք, բերեք փոխենք ներդրումային մոդելի, որ այսօր 18-20% է ներդրումներ հնա, գոնե 5 տարվա ընթացքում բարձրացնենք 40%-ի։ Հեշտ գործ չի։ Մելքումյանը մեր ամենատաղանդավոր տնտեսագետն է, բայց ես մենակ մի հոգու վրա չեմ հիմնվում, ասեմ։ Փոքր ձեռնարկատերերին պետք չէ նեղացնել, հակառակը, պետական ծրագրերով է հարկավոր հոգ տանել նրանց մասին։ Քո քաղաքացու բնակչին պիտի շանս տաս, չխեղդես, հնարավորություն տաս։ Ոլորտ չկա չտիրապետեմ, Հարվարդը չեմ ավարտել, բայց իմ հետ ոչ մեկ չի կարա խոսի։ Այսօր դրա սուպերմարկետները հզոր մեծ, փոքրները սաղ մեռնում են։ Եղբայր, կարգ պետք է լինի, եկավ ժամը 6-ը խոշորները փակեք։ Գոնե փոքրերը կարողանան աշխատել։ Մարդը պետք է զրոյից կայացած լինի, տեսած լինի, մարդու իրավիճակի մեջ մտնի, քայլ կատարի։ Իսկ այդ մարդիկ էլ գոհ շնորհակալ են, թեթևակի մի փոքրիկ լավ բան անես։ Ոնց որ ընտանիքի հայրը իր երեխեքի անդամների հետ է վերաբերում հավասարաչափ, նույնն էլ պետության իրավունքն է, որ հավասարաչափ բոլորին նայի։ Ես շատ գնահատում եմ այն մարդկանց, ովքեր իրական անցած ճանապարհով ու փորձով են։ Դուք էլ ձեր խոսքում ասեք, մանավանդ բիզնեսի մեջ դուք ունեք ձեր փորձը, որ անցել եք ձեր դժվարությունները եւ այլն։ Փոքր եւ միջին բիզնեսին պետք է ազատել բանկային ռեկետից, ասում է ԲՀԿ ղեկավարը։ Առաջարկում է, որ պետությունը ներում շնորհի մինչեւ 3 միլիոն դրամ կազմող վարկային պարտավորությունները։ Ունենք 2 միլիոն 450 հազար վարկառու։ Ու այսօր մեր բանկային համակարգը լոմբարտային համակարգ է, եղբայր։ Դրանից մենք պետք է խոսենք։ Ծրագիրը տանում ներկայացնում ես բանկին վարկ վերցնելու։ Գնահատում է այսօրվա գնով այս շենքը արժի 100 հազար։ Իրական նա կարող է 500 հազար, բայց այսօրվանով իր սարքածը չէ, վաճառքի գինը արժի 100 հազար, քեզ տալիս է 20 հազար։ Չկատարեցիր, էլ չի ասում, ես գնահատել եմ 100 հազար, առ 80 էլ կամ մի քիչ ավելացնում եմ։ Միանգամից օրգանը կուղարկի տնից կհանի, դա տես բան չի լինում։ Աշխարհով մեկ, որ գնում ես վարկ վերցնելու ծրագիրը ներկայացնում ես, հատուկ մասնագետ են գցում, որ ինքը հենց դրա տոկոսներից է իր աշխատավարձը ստանում։ Ուսումնասիրում է, այս ծրագիրը, որ դու վարկ ես վերցնում, արդարացող է, թե արդարացող չի։ Եթե արդարացող չի, արդյունք բերող չի, պլյուս բերող չի, նրանք գումար չեն տալիս։ Մեր մոտ գնաս տեղում 5 րոպե բեր տուր, վեգալ գնա։ Բանկը նայ է, որ լոմբարտային համակարգ չլինի, ցանկացած ծրագիր ուսումնասիրի։ Այդ ծրագիրը մեր երկրում գործող է, շահույթ բերող է, եթե շահույթ բերող չի, անտեղի այդ մարդը վարկի տակ չընկնի, իր տունը չկորցնի, եղբայր։ Շատ լավ, այդտեղ ինչ փոփոխություն եք նախատեսում։ Նախատեսում եմ, որ բանկերը լիարժեք, որ եթե նա ծրագրի համար ֆինանսավորել է, ծրագիրը անարդյունք է, ու ինքը մարդելակացել է, որ տվյալ բիզնեսի համար պետք է շինարարին գտնի, թե պետք է ապրանք առնի, բանկը արդեն լիարժեք ուղղությունները ցույց տա, որտեղից պետք է առնի, ոչ թե փող լվանան, հարցեր լուծեն, այլ պետք է ծրագիրը հիմնավորած լինի։ Ուժեղ ձեռներեցն է ստեղծում ուժեղ տնտեսություն, իսկ ուժեղ տնտեսությունը կայուն եւ անվտանգ պետության գլխավոր երաշխիքն է։ ԲՀԿ ղեկավարի խոսքով, եթե մենք ուզում ենք ունենալ հզոր պետություն, պետք է կանգնենք աշխատող մարդու կողքին։ Հունիսի 7-ին ընտրիր համար 7-ին։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։